Շատ ներողություն ուղղակի թեմայի հետ չի, բայց մեր բնակչությանը շատ հետաքրքրող հարցադրում է եւ ես անպայման պիտի հարցնեմ, դուք որոշեք, եթե չի կարելի մի պատասխանեք, խոսքս վերաբերվում է գծանշումներին, ես ինքս վարորդ չեմ, բայց քաշ գիտակցում եմ դրանց կարևորությունը եւ բազմաթիվ մարդիկ են այս հարցով հետաքրքրվում, թեև մենք քաղաքը վերջականապես կավարտենք մեր լրատվական բաժնի պետի Facebook-յան գրառումն են ինձ ուղարկել, որտեղ նշված է, որ մինչև հուլիսի 15 ամբողջ քաղաքը կգծանշվի, խնդրում եմ ասեք պարոն Սարգսյան, համապատասխանում է դա իրականությանը եւ մեր հնարավորություններին։ Շնորհակալություն հարցի համար, այո, իհարկե տեղեկատվությունը ես եմ տրամադրել լրատվության վարչությանը, եթե իհարկե արտակարգ եղանակային ինչ-որ բաներ չլինեն, նախատեսված է մինչև հուլիսի 15-ը ամբողջ քաղաքը, Երևան քաղաքը գծանշված լինի, դա առաջի փուլը։ Շատ բարի, շնորհակալություն, Էրնեստ Ավանեսով։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, վերջին երկու նիստերի ժամանակ, եթե հիշում եք, այդ հարցով ես անդրադարձել էի, մենք միասին որ շրջայց էինք կատարել, հետո դուք շարունակել եք այդ շրջայցը մենակով, ես կուզեի հիմա եւս մեկ անգամ անդրադառնանք եւ տեսնենք այդ տնտեսվարողները, ովքեր որ ծառայական ավտոկայանա տեղի ունեն եւ խախտում էին կատարել ինչ ճակատագրի ճակատագիր ունեցան, իրանց հետ ինչ արեցինք, մենք խոսեցինք, ասեցինք, գրավոր ասեցինք, բանավոր ասեցինք, նկատողություն ստացան, հիմա գալիս է նախագիծ, որ հետ վերցնենք ինչ-որ մի բան, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավանեսով, իհարկե ես ինքս կրկին շրջայց եմ կատարել եւ այդ հայտնաբերվածներից եւս 5-ը կրկին շարունակել էին, գրավոր նախազգուշացում եմ ուղարկել իրանց հետագա շարունակելու դեպքում, այսինքն մի քանի օրից նորից գրավորը ստանալուց հետո եթե կհայտնաբերվեն, որոնք էլի նկարահանենք, այսինքն որպես փաստ, հա, եւ կիրականացվեն օրենքով պահանջվող համապատասխան միջոցներ, այդ թվում մինչեւ անգամ ավականու որոշմամբ նախկին որոշումը չեղարկելու վերաբերյալ։ Շատ բարի, շնորհակալություն, եթե կարելի է, ես պատական չեմ ասում, որովհետեւ մեր շրջայցի ընթացքում այն ամեն ինչ որ տեսանք, մեծամասամբ շարունակվում է, ես ինքս էլ բարբերաբար անցնում եմ, քայլում եմ եւ վարում եմ մեքենա նաեւ այդ հատվածներով, որովհետեւ գովաս չլինի իրանց համար, չնայած անցած անգամ ասեցի, չգիտեմ որն է ճիշտ ասել, այդ կազմակերպությունների անվանները թե չէ, բայց դրանք կենտրոնում են հիմնականում եւ շարունակում են մինչեւ այսօր կանգնակ դնել, աշխատող վարձել, պահել, տենց երթևեկը պահել, որ այդ կանգնակը վերցնեն, մեկին տեղավորեն, հետո դուրս անեն, այսինքն շարունակվում է, մեկ ամսվա ընթացքում փաստորեն դեռ չի եկել այն փուլը, որ գրավոր կարող ենք նկատողություն տալ, ճիշտ եմ հասկանում։ Այսինքն նախագծի փուլը չի եկել, մեկ ամսվա կամ մի քանի, այսինքն մեկ ամսվա չի էլի։ Անցած նիստից առաջ ենք մենք անցել, դրանից հետո 2 ամիս անցել է, էլի։ Մեկ ամիս անցել է, բայց դրանից առաջ էլ ենք մենք խոսել այդ մասին։ Օրինակ Սարյան փողոցի վրա այդ նեղ հատվածներում այդ ամեն ինչը շարունակվում է մինչ օրս։ Այսօրվա դրությամբ նաև ասեմ, երեկել կանգնակները ակնառու են ուղղակի։ Եվ էլի կարող եմ էլի տեղեր ասել։ Ինչ անենք այդ մարդկանց հետ։ Նախագիծ արդյոք վարչությունը չի բերի այս մոտ ժամանակներս, որ հասկանանք, որ մյուսները նաև հասկանան, որ չի կարելի այդպես անել։ Ես չեմ ուզենա ինչ-որ բան քվեարկենք, որոշենք, հետո ինչ ուզեն անեն այդ քվեարկության հետ, այդ որոշման հետ, էլ գցեն մի կողմ, իրանք ինչ ուզեն անեն, ստացվում է այդպես այս բանը, շնորհակալություն։ Պարոն Ավանեսով, ելի եմ ասում, թվով 5 կազմակերպչի ուղարկվել է մոտ 10-15 օր առաջ, ներողություն չեմ հասցրել նորից ստուգեմ, բայց խոստանում եմ մոտ օրերս նորից արդեն գրավորը ծանուցելուց հետո նորից շրջայցը կիրականացնեմ եւ ընթացքը արդեն համապատասխան ընթացքը կտանք։ Շնորհակալություն, Արման Բաբաջանյան։ Պարոն Սարգսյան, ճիշտ եմ հասկանում, որ Հայ բիզնես բանկը ունեցել է նախկինում այստեղ ծառայական ավտոկայանը տեղի ժամկետը լրացել է ստիպի եւ երկարացում է, հա, առաջի հարցը ոչ, Հայ բիզնես բանկը չի ունեցել, մենք նրան նոր թույլտվություն ենք տալիս։ Եվ երկրորդ հարցը պարոն Զաքարյանի հարցի շրջանակներում գծանշումի հետ կապված, ես հասկանում եմ, որ այս տարի այդ լիազորությունը անցել քաղաքապետանին,
Մինչև հուլիսի 15-ը փաստացի ստացվում է տարվա կեսից ավելին քաղաքը առանց գծանշումների մի քանի ամսից նորից ծմերն է սկսվելու, հետո այս պահին օգտագործող ներկերը կամ տեխնոլոգիան թույլ տալիս է, որ հաջորդ տարի էլի նույն վիճակը չի լինի, որ գարունը սկսենք առանց գծանշումների, մաքրված գծանշումներով ու նորից տարվա կեսը քաղաքը լինի առանց գծանշումների։ Ինչ ենք նախատեսում ձեռնարկել, որ ամեն տարի նույն վիճակը չկրկնվի։ Տեսեք, դա մենք չենք նախաձեռնում, դա առհասարակ եղանակային պայմաններն են թելադրում։ Միշտ նախորդ տարիներին գծանշումները առաջի փուլը ավարտվել է հունիս ամսին, հունիսի մինչև վերջ, հունիսի կեսերին, հա։ Դա հստակա ֆիքսված է։ Գծանշումների երկրորդ փուլը սկսվել է օգոստոսի վերջերին, այսինքն նախադպրոցական այդ հետիոտնային անցումները եւ դրանից հետո շարունակվել է գծանշումները։ Այս տարի ուղղակի ցենց ոնց որ հեմ զուգադիպեց եկավ մեզ, հա, եւ երկրորդը եղանակային պայմանները, արդեն մարտ-ապրիլ ամիսներին, երբ որ եղանակային պայմանները թույլ չտվեցին ասֆալտապատման աշխատանքներ իրականացնել եւ այլն, ավտոմատ կերպով մենք հետ ընկանք, այդ գծանշումները հետ գնաց։ Բայց ես դες հավատացնում եմ, որ թեկուզ օրվա կտրվածքով մենք այս տարի ավելի շատ գծանշում ենք կատարում գծամետրով, որովհետև նախորդ տարիներին եթե աշխատել է 1 տեխնիկա, այս տարի աշխատում է 3 տեխնիկա եւ հնարավորություն ենք տվել, որ ավելի արագ, ավելի ինչպես նաեւ որակով այդ գծանշումները իրականացնենք։ Շատ բարի պարոն Սարգսյան, բայց ասեմ այնց չի, այդ որակը այնց շատ լավ որակի այդ գծանշումները, խոսել ենք իրար հետ, այդ խնդիրները կա, դրանք պետք է միատնանք, հասկանանք ինչումն է խնդիրը։ Մեր մոտ հարցերն ավարտվեցին, հարակից զեկուցող իրավական հարցերի մշտական հանձնաժողով Նախագահ Մարատ Թոխյան, պարոն Թոխյան, խնդրեմ։ Շնորհակալություն հանձնաժողովը տվել դրական եզրակացություն։ Խնդրում եմ ելույթների համար գրանցվել։ Ելույթներ չունենք, խնդրում եմ գրանցվել քվեարկության համար։ Խնդրում եմ քվեարկել։ Գրանցվել ավականու 47 անդամ, 30 կողմ, 5 դեմ, 9 ձեռնպա, որոշում ընդունված է, անցնում ենք օրակարգի 13-րդ հարցին, Երևան քաղաքի ավականու 2009